לצווח צייך סשחרום אמן מקנוני מפייק פייקרי הפן ומנקר פרום נקנן נוי ניסק פייק פסנדר הקנגנו פייק ארסין אמן איש נפייק אימא פייק ירח הנרו עמוסי ילי הר כפייק ממא פייק ממא פייק ממא דנור תזק כפייק ממא פייק אנטניק פייק ממא נפת רסטו משת פייק חפמא Չէ։ Իհարկե ոչ։ Կներեք։ Կներեք, էլի ուղղակի մի խումբ համբալներ, ովքեր հանդիսանում են նաև իմ ընկերները, ինձ խոսեցին ասցին, որ դուք երկար ժամանակ նայում եք ինձ։ Ես էլ էշեշ հավատացի։ Նախ ես չէի կարող երկար ժամանակ ձեզ նայել, որովհետև ես հենց նոր մտա այստեղ։ Եվ հետո մենակ թողեք ինձ։ Բայց ես հենց էդ էլ ասում եմ, ոնց կարա ձեր նման գեղեցկուհին իմ նման թորգոմին ուշադրություն դարձնի։ Դե պանոս թորգոմը։ Ես չեմ ակնկալում, որ դուք ասեք ձեր անունը կամ կտակ ձեր հեռախոսահամարը, բայց խնդրում եմ, ինչ որ մի թղթի վրա գրեք, ինչ որ մի հեռախոսահամար եւ տվեք ինձ։ Դա կարա լինի ձեր տատիկի հեռախոսահամարը, եթե իհարկե նա միայնակ է։ Մատուցող, մի հատ գրիչ կբերեք։ Բաժակով ուզում եմ խմել մեր ծանոթության 1 տարվա կենացը։ Այս 1 տարվա ընթացքում իմացա, որ ճիշտը ոչ թե անձեռնոցիկն է, այլ անձեռոցիկը։ Որ հանձինսին զարտայացություն չկա, եւ նմանատիպ լիքը բաներ։ Հասկացա, որ հայոց լեզվի դասերին պիտի ավելի ուշադիր լինեի։ Բայց մի բան չհասկացա, թե ոնց եմ այսքան ժամանակ առանց քեզ ապրել։ Պատկերացնում ես, եթե մի տարի առաջ ես քեզ իրոք տատիկիս համար տված լինեի։ Չեմ ուզում պատկերացնել, որովհետև հիմա տատիկի հետ նստած կլինեմ։ Չարաչար սխալվում ես։ Տատիկս ինձ նման հեշտությամբ քո զանգերին չէր պատասխանի։ Սիրում եմ քեզ։ Պատկերացրու ես էլ քեզ եմ սիրում։ Դու ստեղ ես ապրում։ Դու հարուստ ես։ Ես չէ, հայրս։ Այս տունն էլ ինձ հայրս է նվիրել, բայց դեռ չեմ հասցրել նորամուտ անել։ Հասկանալի է, թե ինչ էիր թաքստում հարուստ լինելու հանգամանքը։ Իսկ դու իմ փոխարեն ինչ կանայիր։ Ճիշտը կասեի, դու տեղով մեկ հարստություն ես։
Քեզ ճանաչող ուրիշ բանի մասին չի էլ մտածի։ Ոնց որ պապը ստեր ասում, հես են պիտի աներոջից մի քիչ հարուստ լինի։ Ոնց որ ես նայում եմ, ես 700 տարի պիտի աշխատեմ, որ ես տուն ունենամ։ Լավ էլի Թոմ, մի մտածի, ամեն ինչ լավ կլինի։ Ես քեզ լավ եմ, մամտիս կհավանի։ Այո։ Եթե քեզ ներկայացնեմ ոչ թե որպես թորգում, այլ Թոմ։ Հարց չկա։ Այդ մենակ քո փողերի խաթը։ Տիկին Թերեզա, թե ցանկանում եք։ Հա, Սուսանա ջան, ես ինքս։ Ես գնամ խոհանոցը, ուզում եմ մենակ ունել։ Արի Սուսաննա ջան։ Սուսաննա ջան, Էդուարդ Գուրգենիչ, խնդրում եմ, մի բան արեք, աղջիկս լրիվ ձեռքիցս գնում է։ Մի անհանգստացեք, տիկին Լորետա, Թերեզան մի քանի օր ձեզ հետ անցկացնելուց հետո կվերադառնա իր նախկին ապրելավոճին։ Ինչ ընդենց Հավերժ Հավիդյան պետք է հետս մալչանգա խաղակ։ Ախ, հաճո, հասկացա։ Լավ բան չի եղել, Թերեզիկին գնաց, բայց դա չի նշանակում, որ կյանքը չի շարունակ։ Ինչա, նարե, ես եմ մեղավոր։ Գուցե, բայց դուք էլ խտանեցիք, չէ՞ նախաձեռնության։ Բայց ու բավսե խոսալու տեղ չունես։ Օխանակ ուրախանակ, որ ձեր հերեն ձեր հետ է, նստել եք, նստածույց եք անում։ Այն որ հիմի Թերեզիկի նավոտքով եկան ինձի տարան, նոր կիմանաք, որ թախսություն են բորնա։ Այ, նարե, խաչո, ես քո կյանքին մեռնեմ։ Լավ, այ, նարե, ես էլ կյանքին մեռնեմ։ Շեֆ, տիկին Լորետան Սամսոնի հետ գալիս աստեղ, Սամսոնի հետ։ Այստեղ չեն, շեֆ, կատակ արեցի։ Ուղղակի որ չէիր զարտում, ասի բուդիլնիկըդ միացնեմ, քնած տեղը չսառես էլի։ Բայց դու ինչ ես։ Վարկիս վճարումն էլի ուշացրեցի։ Շեֆ, ախրետ Նապա Մինանյան ինչա, որ հեռախոսիդ վրա չես դնում։ Ասեմ ավելի, ինձ որ լսես, այդ Նապա Մինանյան դիր Վարկիտ վճարման օրվանից մի երկու օր առաջվա օրվա վրա։ Գիտես այդ ինչի համար եմ ասում։ Ոչ, ասեմ ավելին, չեմ ուզում իմանամ։ Շատ իզուր, շեֆ ջան, այդ նրա համարա, որ հանկարծ որոշեցիր տերմինալով վճարում անես, մի թիվա տարա սխալ գրանցեցիր, տեխնիկական խնդիր եղավ, ուշացում ա լինելու մոտդ։ Գիտես իմ մոտ ինչքան ա եղել։ Չգիտեմ ու չեմ էլ զարմանում, Բագրատ։ Այդ ուշացումը հեչ լավ բան չի, մանավանդ քո այսօրվա ֆինանսատնտեսական կարգավիճակում։ Շեֆ ջան, ֆինանսական կազմակերպությունները բարկունակության գնահատման համար ստուգում են 5 հանգամանքներ։ Առաջինը այդ մարդու վարկային բնավորությունն է։
մինչև վարկ տրամադրելը, վարկատու կազմակերպությունը ցանկանում է համոզվել, դուք վստահելի անձ եք որպես վարկառու, պատշաճ կերպով կատարել եք ձեր նախկին պարտավորությունը, թե ոչ։ Դա պարզելու համար վարկատու կազմակերպությունը ուսումնասիրում է մարդու վարկային պատմությունը, այսինքն ուշացման օրերը գումարում է իրար։ Բայց դու որտեղից ես ամեն ինչը գիտես։ Շեֆ ջան, դե որ ես կարդացած տղա եմ, ատեղից էլ գիտեմ։ Դու երբ ես դարձել կարդացած այ գրքակեր։ Երեք օր առաջանից, ինչ դու որոշեցիր ստեղ մնաս, մինչև Տիկին Թերեզային չտենաս։ Կոտեղը լինեմ, ես էլ կկարդամ, որովհետև ոնց հասկանում եմ, ստեղ երկար ենք մնալու։ Մտում ես ABC ֆինանս կետեմ կայքը վարկերի բաժին, ու այդտեղ նայում Էդուարդ Գուրգենիչ, ես նման հարվածի չեմ դիմանա։ Բարդ երևույթ է։ Տարանակ ավեղ է։ Տիկին Լորետա, Թոմն է, բացենք։ Ներս ունենք։ Ոչ։ Ասեք սխալ հասցեով ես եկել։ Ոստիկանությունը Կողքի փողոցի վրա է։ Ճիշտը որ ասեմ, ես Ձերփեսայից Թոմից այդպիսի բան չէի սպասում։ Նախկին Փեսայից և Թորգոմից։ Համեր ժանեն, համեր յոգոտապսաները հեշտ եմ ակրում։ Վրեջոն, մեզ որ նստրստեն կտորնում ես ապաչին հետները ստանենք։ Եթե չէ իմանենք, սա խպենք էթը ոչ մի հատիկ թշնամ։ Մեսի լավ, կարող հատ Թերեզի գն վրեքս չի գրել։ Ամը չտաս, մեզ հաստատ լսում են, ու այս հեռախոսով։ Է, լսում են տարդի խալադերնի գն մարոզ են։ Չենք բացում, թող իմանան տանը չենք գնա։ Գյա հանգստացի հետ ես եմ որոշել, իմանան մարդ չկա, թող են էթա։ Լավ բան ես մտածել Վրեժան, գոնը սենց մի քիչ վայելենք մեր ազատությունը, քանի կարանք։ Լավ է, հես ինչ ազատություն, սկի դուրս չենք կարում գա։ Վրեժ ավել լավ ասենց, քան ստե այդ բերդի խոնավ մութ կամերներ ամեն օր ռեժիմով ծեծուտ ենք։ Ես ինձ գիտեմ, ինձ անհնար անտեղ չծեծեն։ Այդեն քիչ բաներից մեկն է, որ չեմ կարա հետը չհամաձայնվել։ Լսի լարը, դիսես խմիչքներից հետ մեկը մի բաժակ խմենք, հա։ Խինոն եմ սրանք խմե, մեջը չայա լցած, ուսու մարդու չասես։ Վայն կարմիրը։ Ադի կարկադե չայա։ Ջեմ ջան, ասում եմ կարող է ինգային ասեմ զանգի Լորետային ասի։ Ինչ ասի։ Ճիշտ ասած, հլ այդքանն եմ մտածել։ Բագըտ ինչ ես սրանք թողել մեքենայի մեջ։ Ջեմ ջան, քանի որ որոշել ես ստեղ ապրես, ասի կարողա պետ գա, պայլեն որ վարենք տականանք։ Սիմա բլիսկը, Ջոն Սնոու։ Տիկին Լորետա, հաշվի առնելով այն, որ դուք ձեր դաստիարակությամբ Թերեզայի մոտ ռիգիտություն եք զարգացրել, այս պարագայում մենք կարող ենք հիմնվել միայն կոնֆորմիզմի վրա,
եւ դա ընդունել որպես հիմնավոր ինսայթ, կամ ինչպես Յունգն է ասում, խնդիրները լուծվում են եւ մարդ սկսում է հասկանալ։ Ներեցեք ինձ անկում։ Փառք Աստծո։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր հոգեբան, դոկտոր պրոֆեսոր, գիտական աշխատանքների հեղինակ Էդուարդ Գուրգենիչը լսում։ Թոմն Էդուարդ Գուրգենիչ, բայց նենց արեք, որ դիկին Լորետան չի հասկանա, որ ես եմ զանգել։ Հանգիստ եղի, չի հասկանա, Թոմ ջան։ Այ, որ խնդրեմ, հերոսը կփոխանցեք Թերեզային։ Տղա ջան, սա բանկ չի, մենք էստեղ փոխանցումներ չենք անում։ Ինչ մեղքս թաքցնեմ։ Այո։ Եթե կրկին զանգի, փոխանցեք նրան, որ անիմաստ ժամանակ է պատնում։ Ապրես աղջիկս, հիանալի որոշում է, իմ դասյարակությունն է։ Ես քո փոխարեն այդպես չէի հպարտանամամ։ Էդ ինչի՞։ Քո դասյարակած աղջիկը պարզվում է այնքան վատն ու անտանելի է, որ մի հոգի իրենից վրեժ լուծելու համար երկու ամիս շարունակ խաբել ասել է իր կինը։ Իսկ քո աղջիկը իրական ամուսինը, իմանալով այդ ամենի մասին, մատը մատին չի տվել։ Նման իրավիճակում պեսիմիզմը շատ բնորոշ երևույթ է։ Եվ ինչպես ասել է Էրիկ Էրիկսոնը, յուրաքանչյուր մարդու կյանքում լինում են կոնֆլիկտներ, որոնք որ ժամանակի ընթացքում հարթվում են եւ կարող է հնարավոր լինի, որ մենք Ձայնդ Վալում նայեցի լիքը սակատ ունենք, թե ասա ինչի խավուր մաչարը, որ մինչև գարու յոլակ ենայիք։ Հարոն, այդ հրաշոտները թարգի զանգի Բաքրադիտ։ Ասում են հեռախոսներով լսում են։ Գյաս հասվացրիր իր արդեն, էն մարդիկ էլ ուրիշ բան ու գործ ունեն, դիմես լսեն։ Լավ, լավ, զանգում եմ, բայց անուններ չեմ տա, ցինգերով կխոսամ էլի, որ կագեբեի շիտերը չլսեն։ Հասկացար, ասա տենամ, ինչ ա կատարվում տեղերանք։ Ասեմ, ուրեմն ես ու Ջոն Սնոունը մեր կարգում ենք, իսկ Դեյներիսը Դրակոնի հետ իր ամրոցում ա։ Ինչ ես խոսում է։ Ջոնս, դու ինձ ասա տեսնեմ, ծիտը որտեղ ա, ծիտը։ Իմ Ագրավի հետ ա։ Ահարոն, դու աչքիս խմած ես, հետո զանգի, իմ ազբաղված եմ։ Ինչ ասում, ինչ-որ անկա բան էր ասում, ինչ-որ ամրոց էր ասում։ Կարող այդ Բերթի հետ էր։ Դրանք աչքիս նստած են հիմա։ Հայրիկ սիրելիս, ինչու ես տոնալիս, չէ որ խորդի, Բերթից դուն է գալիս, մեշտամի գնաց։ Չէ պասում, չէ պասում, խոսում։ Ինչ էր ասում։ Չէ ասկացա։ Անկապ կենթանիների անուններ էր տալիս։ Բայց եթե զանգել էր, այդ նշանակում ա Թերեզան իրանց հետ կապված էր, ոստիկանություն չի դիմել։ Ես գնացի։ Ուր։ Երեք օր անցել ա, եթե Թերեզան ոստիկանություն չի դիմել, ուրեմն ես շանսեր ունեմ։ Ինչ գնով է լինի, պիտի իրան տեսնի։ Շեֆ, բայց ինքը դուրս չի գալի, որ իրան տենաս, քեզ էլ ներ չեն թողնում, ոնց տենաս։ Հերրախոսով էլ քեզ գցել ա սեյֆ ցուցակ։ Ես կասեի, դու հայտնվել ես իր կյանքի սեյֆ ցուցակում։ Զգացիր ինչ բռնցրեցի։ Լավ, մի ոպե Բագրատ։ Հենց ես դարպասի վրայով էլ թռնում եմ ու մտնեմ տուն, որոշված ա։ Շեֆ, այդ մեկի համար Լորետան հաստատ քեզ դատի կտա, ներխուժում մասնավոր սեփականության տարածք։ Շեֆ, շեֆ, կանգնես, ջարդը խորտ կլնես, բա ես ում ներվերն եմ ուտելու ուտել։ Չգնես, լավ։ Սուսաննա, հարգանքով վերաբերվիր այս գեստին, այն քո հայրական տանից ավելի թանկ արժի։ Ներեցեք ինձ, անչափ շնորհակալ եմ հանդուրժողական լինելու համար։ Գիտեք, մայրս կարծում է, որ ես խելագարվել եմ։ Այդ պատճառով կանչել է Էդուարդ Գուրգենիչին, որ ինձ օգնի։ Դուք էլ եք այդպես կարծում։ Իհարկե ոչ, տիկին Թերեզա, աղջիկս,
Մարդկանց մեծ մասը ապրում է սահմանափակ իր փոքրիկ աշխարհում, այն աշխարհում, որը նա սովորել է դեռ մանկուց։ Ձեզ բացառիկ հնարավորություն է տրված դուրս գալ այդ կաղապարից։ Կյանքը ձեր առաջ բացել է նոր հորիզոններ։ Դե ինչպես կօգտվեք դուք դրանից, ինչ կյանք կընտրեք և ում հետ, դա արդեն ձեր որոշելու բան։ Դուրս շպրտեք այս մողեսին, ճղճիմ։ Տերեզա սիրելիս, խնդրում եմ ների ինձ, ես գիտեմ, որ ես մեղավոր եմ, քո բացակայությունն ինձ ստիպեց հասկանալ, որ ես առանց քեզ չեմ էլ ուզում ապրել։ Իմ ողջ հարստությունը դու ես, Տերեզա, ինձ քո փողերը պետք չեն, ինձ դու ես միայն պետք։ Խնդրում եմ, Տերեզա, ինձ ևս մեկ հնարավորություն տուր, ես քեզ կապացուցեմ, որ առանց այս ամենի էլ ես քեզ թագուհու պես կվերաբերվեմ։ Խնդրում եմ, ների ինձ, Տերեզա, ես քեզ սիրում եմ։ Բաց թողեք ամուսնուս ու գնացեք այստեղից։ Պատկերացնում ոնց եմ զղջում առասներիս համար։ Պատկերացնում եմ։ Սյուն, գտել եմ։ Հենց հիմա ճշտում ենք, թե որ բերդն են մեզ նստացնում, դրա քարտեզը գտում եք ու նկարում եք մեջքիդ։ Այդ Կասանդրա թարգի, թե չէ ոտից թատն եմ նկարելու մեշկիտ։ Պապա, տանունտ էլ նորմալ բան չի մնացել։ Կարեմ ես թաքում գնամ մի հատ խանութ, այդտեղ ես մի հատ նորմալ բան առնեմ ու գամ։ Ազել լավ էլ ես արդեն թավադի տեղա։ Երեխեքը սուտելու բան չունեն։ Ու ի՞ն պատճառով։ Ես այդքան չկամ, որ իրեք օրը բախում եմ տանից դուրս գամ։ Ստացվում է, որ այդքան չկաս։ Վերջ, հետ մեկ քամաս ազնում եք եղելությունն պատմեն։ Այդ քո որոշումը դու էլ գնա, ես չեմ գալ։ Ես որ գնացիք ու մասին էլ եմ պատմելու, է։ Ուե ժամանակ իրանք կգան քու հետևից։ Ոնց որ ասում ա, եթե Արոնն չի հետում քամաս, քամասն է գալի Արոնի հետևից։ Համել որ մենք մեր ոդով գնանք, մեղմաց ուսիչ հանգամանքներն շատ կլինեն։ Լավ, լավ, համոզեցիր, բայց արի վաղը գնանք, էլի։ Գոնե մի օր էլ մնանք գիշերը, հանգիստ քնենք մեր փափուկ տեղերի մեջ, համ երեխեքիցդ կարոտը նորմալ կառնես, համ էլ լավ կնախապատրաստվենք, որ վաղը պատմելուց չկմկմանք։ Վաղը առավոտ վերջին սրոկ։ Վերջի չէ, առաջի։ Լավ, բալես, քրոջը դա աղբորդ, վեգալ գնացեք խանութ, լավ առև տուր արեք, ինչ ուզում եք վեգալեք, Սիմոն ծազայն էլ կասես, որ միս յակրի։ Ավելի ճիշտ Սարուզին։ Ոշխար, էլի, ոշխար։ Էն եկա երեխեն քեզնից ի՞նչ դիշ սովորի։ Բալես, դու դենց բան Սիմոն ծազայն չասես։ Եղա, որ ասի հա, պետք չի։ Շնաս ճիշտ ես ասում, ապեր, գրմա Սարուզին, դե ֆակտո։ Դե հմի հետա։ Նշանակում։ Ես գնում եմ Փարիզ, աղջիկս։ Բայց դու երեք օր ինչ եկել ես։ Դա կապ չունի, դու անտես ես իրից։ Ես քեզ համար ամեն ինչ արել եմ, պահել մեծացրել եմ, իսկ այդ ապուշը… Ճիշտ ես, մամ,
Աղջիկս, դու ավելի լավ է գնաս Փարիզ։ Ցավում եմ, որ այսպես ստացվեց։ Ոչինչ, մի փոքր ժամանակ անցնի, ու նա կհամակերպվի։ Վերջի վերջո մայրսը։ Խոստանում եմ, որ չես սղճա։ Խնդրում եմ, լռիր։ Չեմ ուզում ոչինչ լսել։ Իսկ ինչ ես ուզում։ Փոքրիկ։ Փոքրիկ ինչ։ Փոքրիկ, փոքրիկ, ու մինիմում 3. Ֆեյքերով լցված այս աշխարհում ամեն մեկն ունի մի ֆեյք, ֆեյքերի հետ են ոմանք ապրում, նկարներն են նույնիսկ ֆեյք, տեսանտեր է կանգնում ֆեյք արսին, ամեն ինչն է ֆեյք,